իր անվանո պարքի համար, հանուն հոր և որդու և սուրբ հոգու ամեն։ Գիտեք, երեք եկեղեցին նշում էր Սետրակ, Միսակ, Աբեդնագով և Դանիել Մարգարեի, հա, օրներ, և այսօր ուզում եմ միասին կարդանք Դանիելի Մարգարեություն առաջի գլուխը ամբողջությամբ և միասին մի քանի ճշմարտություններ նայենք, սիրելիներ։ Անվան փոր և որդու և սուրբ հոգու ամեն։ Հուդայի Հովակիմ թագավորի թագավորության 3-րդ տարում Բաբելոնի Նաբուկոդոնոսոր թագավորը եկավ Երուսաղեմ ու պաշարեց այն։ Երուսաղեմը գիտեք որտեղ էր, Բաբելոնն էլ գիտենք որտեղ էր, և ճիշտ այդ Նաբուկոդոնոսոր թագավորի օրոք հարձակվում է Երուսաղեմը, որպեսզի գրավի, պաշարում է Երուսաղեմը, հարձակվում է Երուսաղեմ քաղաքի վրա։ Եվ Տերը Հուդայի Հովակիմ թագավորին ու Աստծո տան անոտների մի մասը նրա ձեռքը մատնեց, և նա դրանք սենարարի երկիրը, իր Աստծո տունը տարավ։ Նա սպասքներն իր Աստծո տան գանձատունը բերեց։ Հարցակվում գրավում է թագավորին, չէ, և Երուսաղեմի ժողովրդին էլ, Երուսաղեմ քաղաքն էլ, և այդ Աստծո տաճարին պատկանող սպասքը տանում է իր Աստծո չակերտավոր չաստվածների տաճարը։ Եվ թագավորն իր ներքնապետ Ասպանազին ասաց, որ Իսրայելի որդիներից թագավորական ու ազնվական սերնդից երեխաներ բերի, առանց արատի, գեղեցկադեմ, ամեն իմաստության ընդունակ ու գիտության տեղյակ, խելացի և արքունի պալատում կանգնելու ունակ տղաներ բերի ու սովորեցնի նրանց քաղդեացիների դպրությունն ու լեզուն։ Ուրեմն հարցակվելուց հետո այն ժամանակ գիտեք, թագավորական օրենքները լրիվ այլ էին, սիրելիներ։ Երբ որ հարցակվում էին մի թագավորություն մյուսի վրա, իր իշխանության տակ էր, ավարը թալանում էին, իրանց տաճարներն էին մտնում, թալանում էին, այդ ոսկին, ամեն ինչը տանում էին։ Տեսնում ենք, բացի այս ամեն ինչից, այս Նաբուկոդոնոսորը հրաման է տալի, ասում է թագավորական սերնդի ազնվագույն դրանց երեխեքին, փոքր տարիքից այդ երեխեքին ասում է դրանց գերիկը բերես, չսպանես, վերցրա ձեռի տակ բեր, որ ինչ ձևի երեխեք լինեն, առանց արատի, կաղ չլնի, չգիտեմ ձեռը բան չլինի, աշկը քոր չլինի, հա, արատներ չունենա, ասում է առանց արատի, գեղեցկադեմ, արտաքինին էլ ասում է ուշադրություն կդարձնես, ամեն իմաստության ընդունակ և գիտության տեղյակ, խելացի երեխեքին, հա, թագավորության խելացի երեխեքին ասում է հավաքի ու բեր արքունի պալատ, որպեսի ասում է նրանք սովորեն քաղդեացիների դպրությունն ու լեզուն, որ գան այդ տանեն իրանց երկիր, իրանց երկրի մշակույթը, լեզուն, հա, ինչ որ օրենքներ կա, այդ ամեն ինչը փոքրուց սովորացնեն այդ երեխեքին։ Եվ թագավորը նրանց համար ամենօրյա ռոճիկ սահմանեց, թագավորի կերակրից ու ըմպած գինուց, որպեսի նրանք 3 տարի սնուցանի, որպեսի դրանից հետո թագավորի առաջ կանգնեն։ Ինչ հետաքրքիր բան անում, ասում է կբերես դրանց, կբերես, որ 3 տարի սովորեն, ուսուցում անցնեն, հատուկ դպրոց է ունեցես Նաբուկոդոնոսորը, այդ երեխեքին ասում է ռոճիկ էլ է նշանակում, ռոճիկը որն է, այն ժամանակ ստրուկին ինչ էր պետք, նորմալ հաց ու ջուր տան, իրանց ասածը անի։ Եվ ինչ էր անում, ինչ էր ասում, ռոճիկը որն էր, թագավորական կերակրից ու ըմպած գինուց, թագավորը ինչ կուտեր, ինչ կմնար, այդ ամեն ինչը նոր տանեին տային այդ երեխեքին։ Նրանց մեջ էին Հուդայի որդիներից Դանիելը, Անանյան, Միսայելն ու Ազարյան, որոնց ներքնապետը անուններ էր տվել, Դանիել, Բաղդասասար, Անանյային, ուրեմն Սետրակ, Միսայելին, Միսակ, իսկ Ազարյային Աբեդնագով, Սետրակ, Միսակ, Աբեդնագով և Դանիելին, հա, ուրեմն իրանք, երբ որ իրանց երկրի մեջ ուրիշ անուն ունեին,
Հիմա արդեն էլ օտարության մեջ էլ իրանց անունները իրանց հետաքրքիր չէր։ Այդ մարդիկ, ով իրանց գերության էր տարել, այդ իրանց պատասխանատուն, այդ մարդկանց, այդ երեխեքին նոր անուններ էր տվել. Սետրակ, Միսակ, Աբեդնագո։ Բայց Դանիելը որոշեց իր սրտում ու ինքը իրեն, որ ինքն իրեն չի պղծելու թագավորի կերակուրով ու նրա անպած գինիով, ու խնդրեց ներքնապետին թույլ տալ, որ իրեն չպղծի։ Ինչ կարստեմ, որ մարդը վախենում էր, որ իրան պղծի։ Ինչ կարստեմ։ Այդ ժամանակ այդ կրատան ուտելիքներն էր, դրանք տանում զոհում էին, ինչ որ ուտում էր թագավորը, տանում կուրքերին էին զոհում եւ այլն, հետո այդ ուտելիքներով տանում են, որ այդ երեխեքին կերակրեն։ Եվ Դանիել այս բանը գիտեր։ Եվ նայեք, մի հատ երեխա, պատանի երեխա, ասում է, ես չեմ ուզում այդ պիղծ սնունդը ուտեմ։ Ասում է, չեմ ուզում այս բանը, որ իմ սրտի մեջ այս բանը լինի։ Եվ ինչ է ասում Դանիելը, ասում է, նայեք, իր սրտում ինքը իրեն որոշեց, որ չի պղծվելու թագավորի այդ համադան կերակուրներից։ Ընտիր, ընտիր կերակուրներ, ստրուկի համար ինչ ա պետք, այտենց կերակուր, ա ստրուկ եմ, պտի ուտեմ, որ չմեռնեմ, գոյատևում ա։ Բայց Դանիելը, հլը նայեք, այս փոքր տարիքից այս երեխու հավատքը, ասում ա, ես չեմ ուզում պղծվեմ այդ թագավորի բանով։ Եվ ներքնապետին թույլտվություն է արցնում, որ թույլ տա, որ իրեն չպղծի։ Աստված Դանիելին շնոր ու ողորմություն տվեց ներքնապետի առջև։ Այս պահը ես ուզում եմ շատ ուրախ լինենք։ Շատերը ասում են, ես ուզում եմ Աստծո օրենքը պահեմ, բայց չի ստացվում։ Ես ուզում եմ մեղչը գործեմ, բայց չի ստացվում։ Անհնար է, սիրելիներ։ Հավատացեք, երբ որ գալիս է պահը, ես սա ինձ էլ եմ ասում, երբ որ մենք իրոք սրտանց որոշենք Աստծո կողմը կանգնենք, որ գիտենք այս բանը մեղք է, պետք է մերժենք, ոչ թե սիրահարված այդ մեղքը գործենք, երբ որ մենք Աստծո կողմը կանգնենք, Աստված այդ շնորհն էլ է տալիս, զորությունն էլ է տալիս մեզ, որ մենք այդ դժվարությունը, այդ մեղքը հաղթահարենք, չընկնենք մեղքի մեջ։ Նորից իմ կյանքից ասեմ, մեծամասամբ մենք մեղք ենք գործում, որովհետև հենց գալիս է այդ պահը, մենք մեզ ոնց որ Աստծո օրենքը հայտնվում է, մենք մերժում ենք, մենք հոժարությամբ ասում ենք, չէ, ոչինչ մի հատ անեմ, անում ու ընկնում ենք փորձանքի մեջ։ Մեր ընտրությունն է, որ մենք մեղք ենք գործում։ Մենք չենք կարող ամեն ինչը գցենք չարի վրա, ամեն ինչը գցենք կողքինի վրա։ Վերջի խոսքը մերն է։ Մենք ենք մեր հոժար կամքով այդ քայլը արել, մեղք գործել կամ չգործել։ Մեր իշխանության տակ է, մեր կամքը մեր իշխանության տակ է այդ պահին։ Բայց երբ որ մեր կամքով մենք ոչ ենք ասում մեղքին, Աստված տեսնելով մեր այս հավատարմությունը, մեզ էլ շնոր կարատա, մեզ էլ կարա զորացնի։ Հիշում եք անցած խարոզը, ամեն իշխանություն ու զորություն ում ա տրված? Հիսուսին։ Ասում ա, ամեն իշխանություն ու զորություն ինձ ա տրված։ Եվ մենք այս բանը գիտակցելով, որ ամեն իշխանությունը եկել է այդ պահը, իշխանությունը Տիրոջն ա տրված, խնդրեմ այս բանը չանեմ, Աստված կզորացնի մեզ։ Եվ Դանիելին ինչ է ասում? Ասում է, Աստված Դանիելին շնոր ու ողորմություն տվեց ներքնապետի առջև։ Ինչի համար? Որովհետև ինքը անմիջական այդ ներքնապետի հետ է շփվում, ինքը որոշեց այդ պիղծ կերակուրները, այդ գինին չխմի, ասեց, ինչ կլնի, չեմ ուզում բան անեմ, արի կլնի ուրիշ բան անենք, էլի ես այդ կերակուրներից հրաժարվում եմ։ Եվ ներքնապետը չասեց, «Էս ինչ բան, հեսա կկարդան»։ Այլ ինչ է անում, տեսնում ենք, որ Աստված ներքնապետի առջև շնոր է տալիս։ Հիշում եք ավետարանը կարդալուց, ասում է, Հիսուսը մեծանում էր ինչպես, սիրելիներ, մարդկանց ու Աստծո առջև շնոր գտնելով ապրես քուր։ Հիսուսը մեծանում էր մարդկանց ու Աստծո առջև շնոր գտնելով։ Ինչքան կարևոր է, որ մենք էլ որպես քրիստոնյաներ միշտ այս բանը հիշենք եւ աղոթենք, որ Տեր Աստված միշտ մեզ քո առջև եւ մարդկանց առջև շնոր գտնել տուր։ Մի տեղ է ընդունվել աշխատելու, այդ համալսարանի ռեկտորն էր եւ 4 օգնականներ կար, որոնցից մեկը ես էի։ Եվ ոնց էր եղել այդ աշխատանքի ժամանակ, իմ աշխատակից ընկերներից մեկը տնորենին հասցրել էր, որ բայց Լևոնը ոնց որ հավատացյալ է,
ես լևոնը աշկիս ոնց որ ինչ որ sense բաներ ա խոսում ասում ու տեսնեմ այդ տնորենը կանչեց հիմա նստած են սենյակում ինքն ա բան եւ ասաց լևոն ես ինչ եմ քո մասին լսա ես ինչ որ հավատքից բաներ ես ասում եւ այլն ես է սրտիս մեջ ասի դե աղոթում էի սրտիս մեջ ասի Տեր Աստված ինչ ուզում ա լինի եթե պիտի գործի ցանի թող հանի էսի մեջ եմ մտածում ասի սպասի ես ես լավ էլ առիթա ես տնորենին էլ բաց այդ վկա եմ ոնց ես դու իմ կյանքը փրկե ու թող գործից ազատի դուրս գա հիմա վկայությունը ես եմ պատմում ոնց է Աստված կյանքս փոխել ես տնորեն այսպես գլուխը դրած նստած սեղանին լսեց հիմա վկայությունը ես պատմեցի վերջացրեցի մեկ է գլուխը բարձացրեց սենց արեց լևոն բարով ես եկել մեր ընտանիք այ քեզ բան զար ես մտածում եմ որ հեսա կլսի քրիստոնյայում քասի փախար ստեղից բայց հակառակ աստված շնոր գտնել տվեց հակառակ այն մարդկանց ովքեր չարախոսել էին որ հավատացյալը հետո ես մարդը դարձավ շատ մեծ պաշտոնյա ինքը գիտեր որ ես քրիստոնյա եմ մի օր զանգում ասում ուզում եմ հետը հանդիպեմ էլի առի թեղավ գնացի իր շքեղ այդ մեքենայի մեջ նստել եմ հետը խոսում եմ ասացի պարոն ես ինչան Նայեք, դուք մի փոքր քայլ արեցիք հավատարմություն, տեսեք, ինքն էլ այտենց հավատք ուներ, ուզում էր լսել եւ այլն, ասի տեսեք, Աստված կարա բարձրացնի, բայց եթե անհավատարիմ գտնվեք, Աստված կարա ձեզ քցի այդ բանից էլ հանի։ Ասի իմացեք, էսի ավետարանի խոսքն է։ Այտենց էլ եղավ, հետո այտենց բաներ էր արել, վերջը։ Ինչի՞ եմ էսի պատմում, որ իրոք Աստված մեզ կարա շնոր գտնել տա։ Նոր տեղ են գնում, հարևանների առաջ նոր տուն էինք առել, գնացել ենք այդ հարևանների մեջ ապրելով միշտ աղոթում ենք այդ ասում ենք Տեր Աստված այս նոր հարևանների առաջ մեզ շնոր գտնել դու էլի իրոք շատ կարևոր է շնոր գտնելը սիրելիներ կարող ա դու հա տարիներով մեկի մոտ գնաս հեչ վրետ ուշադրություն չդարձնի որովհետև Աստված շնոր գտնել պետքա տա որ այդ մարդը քեզ լսի այդ մարդը ուզենա քո հետ շփվի եւ այլն ու ցանկացած բանի մեջ ուր էլ որ գնաք, ինչ տեղ էլ լինեք, մանավան նոր մարդկանց հետ եք հանդիպում, չգիտեմ ինչ, միշտ ձեր սրտի մեջ աղոթք արեք, Տեր, այս մարդու մոտ ինչ շնոր գտնել դու, ինչ կլինի։ Հլը տեսեք Աստված անելու է, թե չէ, եթե մենք իրոք Աստծո առաջ նախ շնոր գտած լինենք, ճիշտ կյանք ապրելով, հա, սիրելիներ, որովհետև չի կարա մեկը Աստծո օրենքները անտեսի, իր ուզած ձևով ապրի, հետո ասի այս մարդու առաջ ես շնոր գտնեմ, ո՞նց կլինի սենց։ Շնոր գտնել տվողը Աստված է, եթե մենք իրա հետ կապ չունենք, իրա հետ չենք հաղորդակցվում, իրանից փախնում ենք, ուրիշի առաջ ո՞նց պետք է շնոր գտնել։ Ուրեմն տեսնում ենք այս Դանիելը հետաքրքիր բան է անում։ Եվ այս ներքնապետը ասաց Դանիելին. «Ես վախենում եմ իմ Տեր Թագավորից, որ ձեր ուտելիքն ու ըմպելիքը սահմանել է»։ Ուրեմն Թագավորը ասելա կտանես 3 տարի պետք է իրանց կերակրես այդ հացով, այդ գինիով։ Այս ներքնապետն էլ ասում է, թագավորն է հրաման տվել, հասկանում ես Դանիել, եթե ես այդ հրամանը չանեմ, ես վախում եմ, կսպաներ։ Իմանար, որ այդ երեխեքին ասել է կերակրի, ինքը չի կերակրում, կսպաներ։ Այն ժամանակ այտենց օրենքներ ա եղել։ Ասում է, ձեր ուտելիքն ու ըմպելիքը սահմանել է, քանի որ ինչու ձեր երեսը ձեր հասակակից մանուկների երեսից դալուկ տեսնի ու իմ գլուխը վտանգեք թագավորի առաջ ասում եմ որ դու ես կերակուրը չուտես ուրիշ բան չկա ուտելու դեմքդ կցամաքի գույնդ կփոխես թագավորը կնա այսքանի մեջ դուք ուրիշ նիհարած եք ես եք ենե ասի ես ինչա սրանց այդ կատարվում ինձ կվնասի եւ Դանիելը ասաց Մելսարին ում ներքնապետը նշանակել էր Դանիելի, Անանիայի, Միսայելի ու Ազարիայի վրա։ Աղաչում եմ, 10 օր փորձիր քո ծառաներին, թող մեզ ուտելու համար ընդեղեն տան ու խմելու համար ջուր։ Ասում է, արի 10 օր փորձ դնենք, էլի, մի վախեցի, 10 օր մեզ խոտ տուր ուտենք, ընդեղեն ինչը։ Ну, կներես, չարազեղ են, այտենց բաներ տվեք ուտեն եւ ասելա մեզ տուր ջուր։ Գին ու փոխարեն ջուր տուր։ Ու ի՞նչ ա լինում։ Եվ մեր դեմքը ու այն տղաների դեմքը, որ թագավորի կերակրից են ուտում,
Թող քննվեն քո առաջ եւ քո տեսածի համաձայն վարվիր ծառաներիդ հետ։ Ասում է 10 օր հետո արի ստուգի, տես, եթե կտենաս մեր դեմքը փոխվել է, մի վատ բան եղել է, 10 օր հետո նոր կանենք մնացածը։ Եվ նա լսեց նրանց այդ հարցում եւ նրանց 10 օր փորձեց։ Ուրեմն շնոր գտնել տվեց Աստված եւ ես իրանց այդ ղեկավարը ինչ ասում 10 օր փորձում է, այդ իրանց ասածը անում է։ Եվ 10 օրից հետո նրանց դեմքերն ավելի լավ էին, իսկ մարմինները ավելի գեր, քան թագավորի կերակրից ուտող տղաները։ Հլը նայեք ինչ անում Աստված։ Ինչ որ ուտում են, թվում է թե ես ոչ միսկ երան, ոչ գինի սրան, ոնց կչաղանան, ոնց հալիկը գան։ Դրան հակառակ տեսնում ենք, որ սրանց մարմինները ավելի դալարա, ավելի պայծառա սրանց դեմքը, հա, այդ կերակուրներից հետո։ Այս մերսարը, այսպես մերսարը նրանց թագավորական կերակուրն ու գինին վերցնում ու նրանց ընդեղեն էր տալիս։ Աստված այս 4 տղաներին գիտություն ու ճարտարություն տվեց ամեն տեսակի դպրություն ու իմաստության մեջ, իսկ Դանիելը ամեն տեսիլք ու երազ հասկանալու ունակ էր։ Տեսեք, երբ որ ամբողջ կյանքի ընթացքում, ոչ թե այդ պահին հավատարիմ գտնվեց Դանիելը մենակ, որ ասես, չէ, մերժում եմ թագավորի կերը, է կարողա մի ամիս այդ ընդեղեն ուտել, մեկի ասես, չէ, ոնց որ հոգնանք, դե չէ, մի քիչ էլ միս ուտենք, էս այտենց բան չարեց, հավատարիմ մնաց։ Մեր համար էլ է կարևոր, երբ որ Աստծո կամքն ենք մենք կատարում, չասենք, է մի տար մարդիկ կան, երբեմն հանդիպում եմ սիրելիներ, քուր ջան, եղբայր ջան, էս ուր ես չկաս, եղբայր, ես այսքան տարի քրիստոնյա եմ, ես այսքան տարի ապրել եմ, ես էլ եմ այդ կյանքի մեջ եղել, բան, ամեն ինչ գիտեմ, բան, է հա, ամեն ինչ գիտես, ապրել ես, հիմա ուր ես, հիմա նա կարևոր։ Է, տարիներ առաջ լավ է, որ եկել ես, տարիներ առաջ լավ է ապաշխարել ես, տարիներ առաջ լավ է, որ քարոզի չես եղել, կամ չգիտեմ, ծառայող ես եղել, կամ հասարակ մեկն ես եղել, հիմա ուր ես, հիմա ինչ վիճակի մեջ ես։ Այսինքն մենք չենք կարա ասենք, այսքան տարի արել եմ հերիքը, Աստծո մեջ հերիք չկա, Աստծո մեջ մենք հավատարի ուխտ ենք արել, մկրտության ուխտը ի՞նչ է, սիրելիներ, մկրտվել եւ արդարանալ, սրբվել մեղքերից, ազատվել դևերից, ծառայել Աստծուն։ Այս ծառայել Աստծուն մեր ամբողջ կյանքի ընթացքը պետք է լինի։ Պատկերացրեք, Աստված էլ իր ուխտը այտենց կիսատ աներ, 5 տարի Լևոն ջան, քեզ կսրբեմ մեղքերից, 5 տարի կազատեմ դևերից, հետո կթողեմ դևերը հասնեմ վրեդ, հա՞։ Սենց էլ ուխտը, ոչ, Աստված կատարյալ ուխտ արել, ու ինձ էլ ասում է, դու էլ քո բաժինը պահի, ես իմ բաժինը պահում եմ, ես հավատարիմ եմ, ես քեզ կարդարացնեմ, ես քեզ կսրբեմ բոլոր մեղքերից, դու էլ պատրաստվի, որ խոնարվես, խոստովանես քո մեղքերը, դարձի գաս, ապաշխարես ու ինձ ծառայես։ Այս է սիրելիներ ուխտը։ Եվ տեսնում ենք, որ Դանիելն էլ ինչ է անում, հավատարիմ այդքան տարի այդ կերակուրները ուտելով Աստծուն հավատարիմ են մնում, իրանց ուխտը, իրանց սրտի մեջ դրած ուխտը չեն դրժում, եւ Աստված էլ վարձահատույց է լինում, իրանց տալիս է ամենաիմաստուն դպրությունը, ինչքան այդ ժամանակի Նաբուկոդոնոսոր թագավորության մեջ այդ ժամանակի ամենալավ կրթությունը որտեղ է։ Հիմա Հայաստանում ամենալավ բուհը ո՞րն է, ասցես, որ ամենալավ գիտելիքն, լավ, Հայաստանում չխոսանք, աշխարհի մեջ, չէ, ասում են Օքսվորդի համալսարան, Հարվարդի համալսարան, չգիտեմ ինչ չեն, Տիտան համալսարաններ կա, չէ, այդ ժամանակ էլ այդ գիտության ամենագագաթնային գիտելիքները Դանիելը ունեցել է, Սեթրակը, Միսակը, Աբեդնագովը, եւ ասում է Դանիելը ամեն տեսիլք ու երազ հասկանալու ունակություն էլ ուներ։ Հլը նայեք, ոչ միայն երկրավոր գիտելիքների մեջ էին առաջատար, այլ աստվածային գիտության մեջ էլ էս մարդկանց Աստված երազներ մեկնելու շնոր էր տվել, տեսիկներ տեսնելու շնոր էր տվել, հա, շատ հետաքրքիր է։ Երբ սահմանված օրերը լրացան, ինչքան էր, 3 տարի, չէ՞, պիտի սովորեին այդ բանը, ասում է, երբ սահմանված օրերը լրացան, թագավորը հրամայեց բերել նրանց, ներքնապետը նրանց Նաբուկոդոնոսորի առաջ բերեց, և թագավորը խոսեց նրանց հետ, և նրանց մեջ Դանիելի
Անանիայի, Միսայելի ու Ազարիայի պես մեկը չգտնվեց, ուստի նրանք կանգնեցին թագավորի առաջ։ Ուրեմն այդքան երեխա Երուսաղեմից գրավել էին, բոլորին բերել էին, եւ այդ երեխեքի մեջ շատ շատերը, հա, որ իրանց հետ սովորում էին, այդ նույն այն ուտելիքն էին ուտում, չէ, իրանք էլ միս էին ուտում, նույն հրաններն էին, կեսի շատ էդ միսն էին ուտում, բայց Դանիելը իր անգերների հետ հրաժարվեցին այդ կուրքերի մսերից, թագավորի կերած առաջարկած մսերից, և ասեցին մենք մեր աստծո առջև իրանց սրտի մեջ դրեցին, որ մեղ չգործեն։ Եվ այդ բոլորի մեջից 3 տարի հետո թագավորը կանչում է, հարցաքննում է, տեսնում է ամենալավ գիտելիք ունեցողը, ամենալավ սովորողները, գերազանցիկները, այսպես ասած, Դանիելն ու իր անգերներն են։ Եվ ասում է, այդ չորսով կանգնեցին թագավորի առաջ։ Իմաստության ու գիտության վերաբերյալ այն բոլոր բաների մասին, որ թագավորը հարց ու փորձեց նրանց, տեսավ, որ նրանք իր թագավորության մեջ եղող բոլոր մոգերից ու աստղագետներից տասնապատիկ առավել են։ Հլը նայք, գիտության մակարդակ կա, որ այս այս չափի է, չէ, ասենք, ասում է տասնապատիկ առավել են եղել Նաբուկոդոնոսորի իր թագավորության ինչերից, մոգերից, այն ժամանակ մոգերը, սիրելիներ, գիտնական, գիտության, թե գիտության մեջ առաջատար բաներ են եղել։ Հիսուսի ծննդյան ժամանակ, որ գալիս են այդ մոգերը, չէ, իրանք երկինք ուսումնասիրել, բաներ էին արել, որ հասկանում էին ինչ-որ գերբնական բան է կատարվում, որ եկել էին։ Սրանք մոգ մենակ կախարդ չհասկանանք, հա, նաև այս գիտության, ամեն գիտություն ունեցող մարդիկ էին եղել, և աստղագետներից, ուրեմն ժամանակ նայեք, զարգացած ա եղել աստղագիտությունը նաև, հլը նայեք, Դանիելի ժամանակվանից, ինչ հետաքրքիրը, ուրեմն ասում է, բոլոր մոգերից, աստղագետներից տասնապատիկ առավել էին, և Դանիելը մնաց մինչև Կյուրոս թագավորի առաջի տարին, ու վերցնում պատմությունը, որ կարդանք հետո, թագավորը վերցնում այս Դանիելին ու իր անկերներին կարգում է այդ բարձր պաշտոններին։ Հիմա, սիրելիներ, այս պատմությունից ես ուզում եմ մի քանի կարևոր դասեր սովորենք որպես քրիստոնյաներ։ Ոչ մեկ ապահովված չէր։ Դանիելը իր անգերները Երուսաղեմում ապրելուց, երբ որ պատանիներ էին, իրանք չգիտեին, որ մի օր Նաբուկոդոնոսորը հարձակվելու է իրանց ծնողների վրա, իրանց գերի տանի և ինչ լինեին։ Հլը նայեք, պատանի երեխաներ էքստրեմալ վիճակների մեջ, երբ որ խառնվում է իրավիճակը, իրանց գլուխը չեն կորցնում, ինչ են անում, իրանց հույս Աստծո վրա է էլի։ Այսօր շատ դժվար է այդ ձևի երեխեք ճարել, որ նեղության մեջ գցես այդ երեխեն, ասի ես իմ հույս Աստծո վրա եմ դնելու։ Այն փոքրիկ սետրակը, որ կարդում ենք, չէ, որ չի մնում այդ թուրքի ածը, չի ուտում, գնում է գայլերը ուտում են, բայց չի ուրանում Աստծուն։ Ինչ սուրբ երեխա եղել, հլը նայեք, այսօր մենք մի փոքր նեղության մեջ ենք ընկնում, տագնապում ենք, մեր հավատը կորում է, բայց մարդիկ գերության մեջ այս երեխեքը իրանց գլուխը չեն կորցնում։ Դուք տեսեք ինչքան կարևոր էր հրյաների համար, որ Աստված Մովսեսի միջոցով պատվեր էր տվել երեխուն փոքր տարիքից, ճամփա գնալուց ասում էր, չէ, քնաս թե արթուն, ասում էր Աստծո օրենքները սովորածը։ Ուրեմն մենք կարանք հասկանանք, որ այս Դանիելի մաման պապան հետաքրքիր մարդիկ են եղել, որ իրանց երեխու մեջ փոքրուց սովորացրել են Աստծո խոսքը։ Իրանք էլ չեն իմացել, որ ինչ գիտեին, որ մի օր պետք է հարցակվեն, իրանց երեխեն էլ գերի ընգնի։ Բայց փոքր տարիքից սովորացնում էին Աստծո խոսքը, սիրելիներ։ Այսօր ինչքան կարևոր է, սիրելի քույրեր, եղբայրներ, մեր երեխեքին, մեր թոռներին մենք չվախենանք, չամաչենք։ Աշխարհիկ մարդիկ կան, ասում են, «Վայ, երեխուդ աղջի, տանում ես մանկական, վայ, տանում ես եկեղեցի, վայ, տանում ես աղոթքի, տանում ես չգիտեմ ստեղ ընդեղ, բանա, իբր որ հավատացյալ դառնան, կցնդեն»։ Էսի սխալ ուղեղ է, սխալ մտածելակերպ է։ Այո, մենք պետք է փոքր տարիքից մեր երեխեքին աստվածավախ դարձնենք, սովորացնենք աստվածավախ դառնան, ոչ թե մարդուց վախենան, այլ Աստծուց։ Սովորացնենք, որ փոքր տարիքից կարևոր է Աստծո պատվիրանը, որ կյանքիդ մեջ օրհնություն լինի։ Ինչքան Սուրբ Գրքի մեջ կարդում ենք երեխեք կան, որ Աստծուն են մոտենում, և Հիսուսի խոսքը, որ ասում է՝ «Մի արգելեք այս երեխեքին,
ասում է թողեք այդ երեխեքի ինձ գա։ Ծնողներ կան արգելում են երեխեքին աշխարհիկ ամենալավ բանը անում են։ Ընտիր շորերը, ընտիր կերակուրները, ընտիր չգիտեմ ինչերը։ Հլնայի պատանի երեխայա, չի գայթակղվում։ Երեխակա, վայ են իմ սիրած բաննա հանեմ ուտեմ, բգին տիրություն չի անում։ Բայց Դանիելը պատանի երեխա իրան տիրություն է անում, ասում է, չէ, ես այդ ինչքան էլ այդ համադամ անուշահոտ կերակուրը լինի, կուրքին զոհված կերակուրը, ես չեմ ուտելու այդ բանը, ես կբավարարվեմ ջրով ու բանով։ Նայեք, ոնց է պատանի երեխա վստահում Աստուն, հլը հավատը նայեք։ Եվ տեսնում ենք, որ այդ գերության մեջ եղող նաև շատ-շատ երեխեք իրանց հավատը կորցրին, բայց հակառակ սրանց Դանիելը, Միսակը, Աբեդնագովը, հա, այս ընկերների այդ միասին իրանք իրանց հավատքը պահեցին, որովհետև փոքր տարիքից իրանց սովորացրել էին աստվածավախություն, վարժեցրել էին Աստծուն պաշտել, Աստծուն չուրանալ։ Ինչքան կարևոր է այս հատկանիշները, որ այսօր մենք մեր երեխեքի համար անենք։ Նորից եմ ասում, լավագույնը մենք անում ենք իրա մարմնի համար, բայց հոգևորի համար շատ քիչ ենք մտահոգվում, շատ քիչ։ Կներեք, օրինակ ճամբարներ ենք մենք անում, և ասում ենք ծնողներին, երեխեքին, որ ձեր երեխաներին բերեք, շատ կարևոր այս հոգևոր սնունդը։ Կտեսնես մարդիկ ճող տեղեր կտանեն հանգստանալու, բայց իրանց երեխեքին չեն ուզենա, որ գոնե մի քանի օր էլ հոգևոր բանի մեջ այդ երեխեն զարգանա, աճի մեծանա։ Ուրեմն մեր ընտրությունն է, սիրելիներ, մենք ամեն տարիքի մեջ, ամեն ժամանակի մեջ մենք պետք է այս բանին միշտ ուշադիր լինենք և երբեք չասենք, որ «Ա, իմ հետ այդպես բան չի լինի»։ Երկրում տեղի ունեցող այս վերջի դեպքը, մարդամեկն էլ էր մտածում, ոչ մի բան չի լինի իր այդ, բայց հանկարծակի կործանումը վրա հասավ և խառնվեցին իրար, թե ինքն էլ, թե իր կողքի մարդիկ էլ։ Եվ նույն այս Դանիելի կյանքում իրանք հանգիստ խաղաղ ապրում էին, մեկը մի հատ անբարիշ թագավոր արձակվում է Երուսաղեմի վրա, գրավում է և տանում է բոլորին գերի։ Եվ այդ գերության մեջ այս Դանիելը իր հավատը չի կորցնում։ Իր ընկերների հետ միասին հույսները դնում են նեղության մեջ Աստծո վրա, և Աստված այդ նեղության մեջ շնոր գտնել է տալիս, սիրելիներ։ Ամեն մեկիս կյանքում սենց նեղության օրեր լինում են, և ամեն մեկիս կյանքում շատ կարևոր է նեղության օրերի մեջ ես ում եմ ապավինում, ես թուլանում եմ և թագավորի համադամ կերակուրներն եմ սկսում ուտել, թե իմ սրտի մեջ ասում եմ Աստծո օրենքին դեմ չեմ գնալու, ես կբավարարվեմ այս սրանով էլ, այս փոքր նեղությունն էլ Հիսուսի խաթեր հանց կառնեմ, բայց ես Աստծո օրենքը կպահեմ իմ կյանքի մեջ։ Այս երկու դեպքում էլ ընտրությունը մերն է, սիրելի քույրեր, եղբայրներ։ Մենք Աստծո օրենքը կպատվենք մեր կյանքի մեջ, կբարձրացնենք, թե կտրվենք աշխարհիկ ցանկություններին, թե կտրվենք վախերի, թե կտրվենք գերությունների, և գիտեք, այսօր շատերը մեղքի մեջ գերված են, իրանց վրա խաբարություն չկա, մտածում են իրանք ընտիր կյանքով ապրում են, բայց այնինչ մեղքի գերության մեջ թաթախված և ընկած են։ Ուրեմն երկրորդ կարևոր բանը սա է, սիրելիներ, որ ոնց որ Դանիելը, Սեթրակը, Միսակը, Աբեդնագովը մարդկանց առջև, թագավորի առջև շնոր գտան, մենք էլ կարանք, սիրելիներ, երբ որ ձգտենք ճիշտ ապրենք, մաքուր ապրենք, աղոթենք, որ Տեր Աստված, ինչ միջավայրի մեջ էլ որ ես լինեմ, ինչ շնոր գտնել դուր, և Աստված գտա մեզ շնոր, բայց այդ շնոր գտնելը Աստված տալիս է, որ մենք իրան փառավորենք, որ իրա փառքը տարածվի, իրա խոսքը տարածվի, ոչ թե մենակ ինձ լավ լինի ու վերջ։ Բայց Դանիելի պատմությունը, որ կարդալ, տեսնում ենք իրանք շարունակում էին հավատարիմ մնար։ Եկան մի օր էլ ասին, իրանք չեն աղոթում, կուրքերին չեն երկրպագում, սենց արեք, թագավորը բռնում ինչ է անում, նետում է իրանց որտեղ, կրակի հնոցի մեջ, գցում է առուսների գուբը, գցում է կրակի հնոցի մեջ, ինչ է լինում։ Դանիելը դարձյալ նայեք արդեն որպես երիտասարդ պատանի, տեսեք ինչ է ասում, ասում է Նաբուկոդոնոսոր թագավոր, իմացի, եթե անգամ իմ Տեր Աստվածը, մեր Տեր Աստվածը մեզ էս կրակից էլ չազատի, միևնույն է, մենք իրան պիտի պաշտենք։ Բայց մենք նայում ենք շատ անգամ այս վերջի քրիստոնեական ընթացքի մեջ, մեր հավատը ոնց որ առևտուր լինի, Տեր Աստված, տես ես եկա եկեղեցի, տես եկա աղոթեցի, տես գնացի քարոզի, դե մի հատ էս հարցս լուծի, իա,
Ես ինչ նոր առևտրի ձև է։ Մենք ոչ թե գալիս ենք ստեղ Աստուն խաթր ենք անում, գնում ենք եկեղեցի Աստուն խաթր ենք անում։ Ոչ, սիրելիներ, դա մեզ է պետք Տիրոջը պաշտելը։ Մեզ, մեր համար է պետք։ Մնացած օրդնյա լինի Տիրոջ կամքը, կկամենա այս բանը ասես լինի, թող իրա կամքը լինի։ Ասում ա նախ խնդրեք ինչը, Աստո արքայությունն ու թագավորությունը, և մնացած բաները ձեզ կտրվի, ասում ա։ Ինչ իրա կամքի մեջ ա, մեզ կտրվի։ Առաջնային մեր գործը իրան պաշտելը, իրա փառքի համար ապրելը պետք ա լինի, մնացած երկրորդային բաները Աստված կհոգա մեր կյանքի մեջ։ Ուրեմն Տերը թող զորացնի մեզ, օրհնի մեզ, որ մենք կարողանանք այս Դանիելի նման այս հավատք ունենանք և տեսեք փոքրիկ երեխաներ, փոքրիկ պատանի տղաներ և իրենք Աստծուն ամուր կարչեցին և հսկա մի թագավորություն փոխվեց, հսկա Աստված գործեր արեց այս մարդկանց միջոցով այդ կրապաշ թագավորության մեջ։ Եվ նույնն էլ մեր կյանքերի մեջ, սիրելիներ, Տիրոջը հավատարիմ մնալով Աստված մեզ կարա օգտագործի և մեր կողքի չար զորությունները, մեր կողքի այն բերդերը, որ Սատանան կառուցել է, քանդի, փշրի, ջարդուխուր տանի և Քրիստոսի փառքի ավետարանը տարածվի։ Թող Տերը մեզ էլ միշտ մարդկանց առջև, իրա առջև շնոր գտնել տա իր անվան ու փառքի համար։ Ամեն։